Բարձր տրամադրությամբ ես ձեզ ողջունում եմ կյանքի համը հաղորդման տաղավարից։ Տրամադրվեք դրական էմոցիաներով, քանի որ մենք բացահայտելու ենք առողջ ապրելակերպի բանաձևը։ Դիտենք, թե ինչ է սպասվում մեր եթերում, քանի որ մեր եթերում խոսելու են բժիշկները։ Պատասխանելու են ձեր հարցերին, անդրադառնալու ենք օգտակար մթերքներին և նոր բացահայտումներին։ Մարմնամարզություն, որ պետք է կատարել ամեն օր ու հասնել դրական արդյունքի, հարցերի պատասխաններ ու բուժիչ միջոցներ լավագույն մասնագետների կողմից։ Ստերլետ, ձկնատեսակ, որն արդեն հայերի սիրելին է դարձել։ Օրգանիզմը մաքրող ու կազդուրող դիետա, որը կառաջարկվի այսօր։ Ինչպես վերացնել այրոցի զգացումը, ինչ են ասում մասնագետները, դիտում ենք ու տեղեկանում այսօրվա հաղորդման եթերում։ Կյանքի համ շնիկ ATV.am, ահա մեր էլեկտրոնային փոստի հասցեն։ Եթե դուք ցանկանում եք ձեր հարցը հնչեցնել մեր եթերում, լսել ավանդական ժողովրդական բուժիչ միջոցներ ու բժշկական խորհուրդներ, ապա ավելի վստահ եղեք։ Մեր բժիշկները կպատասխանեն ձեր հարցերին և կուղղորդեն ճիշտ ընտրություն կատարել։ Գրանցեք և հարցեր հղեք։ 38 տարեկան եմ, ունեմ ցավ գոտկային հատվածում, առաջարկեք տարբերակներ և բուժիչ միջոցներ, Արտակ Մանուկյան։ Գոյություն ունի գոտկային հատվածի սուր և խրոնիկական ցավեր։ Սովորաբար սուր ցավերը գոտկային հատվածում, եթե իրանք կապված չեն այլ պաթոլոգիայի հետ, օրինակ ներքին օրգանների, երիկամների և ստամոքսաղիքային տրակտի հիվանդությունների, որոնք կարող են նաև ճառագայթեն գոտկային հատվածում, ունեն բարբորակ ընթացք և մի քանի օր կամ մի քանի շաբաթվա ընթացքում նույնիսկ կարող են ինքնուրույն, այսինքն սպոնտան անցնել։ Գոտկային հատվածի ցավը ըստ տեղակայության կարող ենք տարբերակել տեղային գոտկային ցավ, որը կոչվում է նաև լումբալգիա, և լումբոիշիալգիա, այսինքն գոտկային ցավ, որը ճառագայթում է դեպի ստորին վերջույթները։ Ըստ ցավի մեխանիզմի առաջացման ամենահաճախ հանդիպող մեխանիզմներից է մկանների, հոդերի և կապանների ցավային ռեցեպտորների գրգռվածությունը։ Գոտկային հատվածի սուր ցավը կարող է առաջացնել օրինակ ծանրության բարձրացումը, օրինակ ինչ-որ հարված գոտկային հատվածում, երկար ժամանակ գտնվելը ոչ ֆիզիոլոգիական ճիշտ դիրքում։ Տարբերակում ենք նաև արտացոլվող ցավեր գոտկային հատվածում, ինչպես նշեցի, ստամոքսաղիքային տրակտի, օրինակ լեղաքարային հիվանդությունների ժամանակ ցավը կարող է ճառագայթել նաև դեպի ողնաշար։ Պատճառներից գոտկային հատվածի ցավերի կարող են լինել վերտեբրոգեն, այսինքն ողնաշարի ստրուկտուրաների ախտահարման հետևանքով և ոչ վերտեբրոգեն։ Իհարկե, ճիշտ ախտորոշումը դնելու համար պետք է անպայման դիմել նյարդաբանին և վերտեբրոլոգին, որպեսզի հասկանանք ցավի բնույթը և համապատասխան ճիշտ բուժում կատարվի։ Սակայն սուր ցավերի դեպքում, որոնց առաջացմանը նպաստել են ոչ ֆիզիոլոգիական ճիշտ դիրքը, ծանրության բարձրացումը և որը ուղեկցվում է մկանային լարվածությամբ և հիմնականում նյարդամկանային ցավերով, կարելի է նաև որոշ պրոցեդուրաներ և միջամտություններ կատարել և տնային պայմաններում։ Օրինակ, այս դեպքում ցուցված է 1-ից 2 օր նույնիսկ անկողնային ռեժիմ, հանգիստ, չանել ֆիզիկական ծանրաբեռնվածություն և ցավը ինքնուրույն կարող է որոշ չափով թեթևանալ։ Թեթև տաքացուցիչ պրոցեդուրաները օգտագործելով օրինակ բրդյա ինչ-որ շալ այդ գոտկային հատվածում նաև կարող է պակասեցնել գոտկային հատվածի ցավերը։ Խոտաբույսերից կարող ենք օգտագործել եղինջի չոր հումքից պատրաստած հումքը, որով անում ենք թռչոցներ գոտկային հատվածով։ Նաև պատրաստվում է եղեսպակի և դաղծի չոր հումքից պատրաստած թուրմեր, թրմելով 200 մլ երման ջրով 15-ից 20 րոպե և անել թռչոցներ գոտկային հատվածով օգտագործելով բամբակյա որևիցե կտոր։ Իհարկե, այս մեթոդները կարելի է օգտագործել մոտավորապես առաջի 2-3 օրվա ընթացքում,
Եթե ցավային սինդրոմը չի անցնում, չի մեղմանում, պարտադիր է դիմել նեղ մասնագետի։ Նաև գոտկային հատվածի ցավերի բուժման մեջ լայնորեն կիրառվում են ֆիզիոթերապևտիկ միջոցառումներ եւ իհարկե շատ մեծ դեր ունի բուժիչ ֆիզկուլտուրան, նույնը կինեզոթերապիան, որը բավական դրական էֆեկտեր է ունենում։ Հիշեցնեմ, որ իմ բժշկական կենտրոնում ողնաշարի առաջնային զննումը մեր կինեզիստ մասնագետի կողմից կատարվում է անվճար եւ կարող եք դիմել եւ օգտվեք այս ծառայությունից։ Վերջին տարիներին հայերի ճաշացանկը լրացվեց մի ձկնատեսակով, որը ստերլետ է կոչվում։ Այն համեղ է եւ օգտակար, բայց որ դեպքերում այս ամենը կփորձենք պարզել իհարկե մեր եթերում։ Ստերլետ ձկնատեսակը դասվում է թառափազգիների ընտանիքին։ Այն շատ համեղ ձկնատեսակ է, լինում է միջին չափսերի ու պարունակում բազում օգտակար նյութեր։ 100 գրամ ստերլետի կալորիականությունը կազմում է 88 կիլոկալորիա։ Այն պարունակում է ճարպեր, սպիտակուցներ, ցինկ, ֆտոր, ֆոսֆոր, նիկել, մոլիբդեն ու այլ, օրգանիզմին անհրաժեշտ ու պիտանի տարրեր։ Ստերլետը դասվում է կարմիր ձկնատեսակների թվին, սա իհարկե չի նշանակում, որ այն կարմիր միս ունի, պարզապես պետք է հասկանալ, որ դասվում է դելիկատեսների թվին և շատ նրբահամ է։ Այս ձկնատեսակը, ինչպես նաև այլ տեսակներ, օմեգա 3 ու 6 ճարպաթթվի աղբյուր են հանդիսանում, իսկ սա նշանակում է, որ սնվելով այս մթերքով կարելի է կարգավորել խոլեստերինի քանակությունն ու կանխել սիրտանոթային հիվանդությունները։ Ստերլետից պետք է օգտվեն այն մարդիկ, ովքեր գտնվում են դեպրեսիվ վիճակում։ Սա հիանալի հակադեպրեսիվ մթերք է, որը բարձրացնում է սերոտոնին, այսինքն երջանկության հորմոնի արտադրությունը օրգանիզմում։ Այս կերպ կանխվում են նաև շատ հիվանդություններ, քանի որ մարդը սկսում է իրեն ավելի երջանիկ ու լավ զգալ։ Օգտվելով այս ձկնատեսակից կարելի է կանխել աթերոսկլերոզը, անոթային խնդիրները, սրտի կաթվածը եւ իհարկե ուղեղի կաթվածը։ Օմեգա 3 ճարպաթթուն օգնում է պայքարել ծերության դեմ, պաշտպանում է մարմնի բջիջներն ու լավացնում տեսողությունը։ Ցանկացած մարդու խորհուրդ է տրվում շաբաթական գոնե 2 անգամ որևէ ձկնատեսակով սնվել, քանի որ այն մեր օրգանիզմին տալիս է բարձրորակ սպիտակուցներ ու ամրապնդում ոսկորները։ Հիշեցնենք, որ այս մթերքը նաև յոդ է պարունակում, ինչի կարիքը մեր հասարակությունը միշտ զգում է, որպեսզի կանխվեն վահանաձև գեղձի հետ կապված հիվանդությունները, ինչը հաճախ սպառնում է մեր ազգաբնակչությանը։ Եթե ունեք խնդիրներ կապված աղեստամոքսային համակարգի հետ, ապա այս ձկնատեսակը միանշանակ խորհուրդ է տրվում ձեր ճաշացանկում ներառել, քանի որ այն մարսողական խնդիրներ չի առաջացնում։ Խորհուրդ չի տրվում չարաշահել ստերլետը ենթաստամոքսային հիվանդություններ ունեցող մարդկանց։ Եթե ցանկանում եք գնել ապխտած ձուկ, ապա այն չպետք է ունենա վառ արտահայտված գույն։ Իսկական ու ճիշտ եղանակով պատրաստված ձուկը ավելի չոր է լինում։ Իդեպ չնայած սա ճարպոտ ձկնատեսակ է, բայց չի թողնի որպեսզի դուք գիրանաք, քանի որ դրանք յուրամարս ու ոչ վնասակար ճարպեր են։ Ստերլետը շատ համեղ է ստացվում ջեռոցում պատրաստելիս, եփելիս կամ խորովելիս։ Այս ձուկը փշեր գրեթե չի պարունակում։ Այն շատ հարմար է ուտել ու պահպանում է իր բոլոր օգտակար նյութերը։ Ստերլետը հասու է նաև մեր հասարակությանը, այն հաճախ վաճառվում է կենդանի վիճակում, ինչը նշանակում է, որ այս ձկնատեսակը օգտակար է ու համեղ։ Այսօր կառաջարկենք ձեզ օրգանիզմը մաքրող դիետա, որը կմաքրի աղիները և կլավացնի աղեստամոքսային համակարգի աշխատանքը։ Հիշեցնենք, որ դիետան նպաստում է նաև քաշի կորստին։ Օրգանիզմը մաքրել խորհուրդ է տրվում ցանկացած մարդու։ Պետք է տարին մի քանի անգամ կատարել միջոցառումներ, որպեսզի եւ թեթև զգաք եւ թե ազատվեք ավելորդ քաշից։ Օրինակ, կարելի է օգտվել տարբեր խոտաբույսերից, որոնք բարելավում են մարսողական համակարգը, լավացնում լյարդի վիճակը։ Այս դիետայի, ինչպես նաեւ այլ դիետաների ժամանակ խորհուրդ է տրվում սնվել 4-ից 5 անգամ, քանի որ երկար ժամանակ քաղցած մնալով դուք ավելի շատ եք սնվում ու օգտվում եք այն ամենից, ինչ նկատում եք։ Շատ կարևոր է նաեւ նախաճաշելը, որը կլավացնի ու կարագացնի նյութափոխանակությունը։ Ընթրիքը պետք է թեթև լինի, պետք է հրաժարվել գազավորված ըմպելիքներից, նախուտեսներից, բացառել նաև քաղցրեղենները։ Նախաճաշին սնվեք տոստով ու խոզապուխտով, օգտվեք նաև լոլիկից, թթու վառունգից ու այլ բանջարեղեններից։ Մինչ ճաշելը կարող եք օգտվել 50 գրամ այծի պանրից ու տարբեր կանաչեղեններից։ Ճաշին օգտվեք հավի կրծքամսից պատրաստված աղցաններից, որին կարող եք ավելացնել տարբեր կանաչեղեններ, բայց ոչ յուղալի սոուսներ։ Օգտվեք այս աղցանից 1 կտոր սև հացով։ Ընթրիքին որևէ
որևէ ձկնատեսակ պատրաստեք, իսկ որպես խավարդ կարող եք ընտրել օրինակ բրոկոլին։ Դիետան կտա ցանկալի արդյունք, եթե այս սննդակարգին հետևելով նաև երեկոյան զբոսնեք ու ապրեք ակտիվ կյանքով։ Այս դիետան բարդ չէ, պարզապես պետք է հրաշարվել որոշ մթերքներից և իհարկե հասնել ցանկալի արդյունքի։ Մարդիկ հաճախ են բողոքում այրոցի զգացումից, գիտնականները չեն անտեսել այս հարցը և ստեղծել են մի քաղցր միջոց, որը վերացնում է խնդիրը։ Մանրամասներին եկեք ծանոթանանք մեր հաջորդ էջից։ Այրոցի զգացումն անհանգստացնում է ամեն երրորդ մարդուն։ Այս հարցը չեն անտեսել գերմանացի գիտնականներն ու ստեղծել են հարցի լուծման քաղցր տարբերակ, այսինքն կոնֆետներ, որոնք բերանում պահելով այրոցի զգացումը կարճ ժամանակահատվածում վերանում է։ Սա իրենից ներկայացնում է մետաղադրամի չափի կոնֆետ, որը կպչում է լնդերին ու երկար ժամանակ այսպես պահպանվում բերանում։ Այն հալվում է ու ոչնչացնում ստամոքսահյութի չափից ավելի շատ արտադրանքը։ Գիտնականներն այս կոնֆետ դեղահաբը փորձարկել են թվով 50 մարդու հետ։ Այն դեռևս ցուցաբերել է գերազանց արդյունք։ Մասնագետներն ասում են, որ այրոցի զգացումը շատ է առաջանում հատկապես ավելորդ քաշի դեպքում, այնպես որ պետք է փոխել նաև կենսակերպը, նիհարել ու հրաժարվել ճարպոտ ուտեստներից։ Այժմ այս կոնֆետի փորձարկումները շարունակվում են, քանի որ գիտնականները ցանկանում են ոչ միայն տվյալ պահին ազատվել խանգարող այրոցի զգացումից, այլև բուժել ու վերացնել խնդիրը, իսկ մինչ այդ նրանք խորհուրդ են տալիս ապրել առողջ ապրելակերպով։ Եկավ մարզվելու ժամանակը, առաջարկում եմ ցուցաբերել ձեր ակտիվությունը, իհարկե պասիվ չլինել և մարզվել, քանի որ յուրաքանչյուր մարմնամարզական վարժություն նպաստում է մեր իսկ առողջացմանը։ Կանտելները պահում ենք առջևում ու բացում փակում ձեռքերը։ Սա օգնում է, որպեսզի ակտիվանան մեջքի մկանները։ Ակտիվ վարժություն, որի ժամանակ մի խումբ մկաններ ակտիվանում են ու աշխատում։ Կատարեք մինչ հոգնելը։ Գնդակը պահում ենք ձեռքերում, տանում աջ ու ձախ կողմերը։ Կատարեք այս վարժությունը 10-ից 15 անգամ։ Ընդմիջեք ու կրկին կատարեք։ Գնդակը պահում ենք ձեռքերում ու պարզում դեպի առաջ։ Սա ևս բարդ վարժություն է, կարելի է կատարել ընդամենը 10 անգամ։ Հաղորդմանը սպասարկում է Էմ Զաքարյան գեղեցկության սրահը, ոճաբան Վարսահարդար, Ռադիկ Զաքարյանը։ Այսօրվա համար այսքանը, մաղթում ենք ձեզ հաճելի օր, բարձր տրամադրություն, ախտորոշվեք, եթե ունեք առողջական խնդիրներ և իհարկե պահպանեք առողջությունը, կհանդիպենք շատ շուտով։